Հեշտակների դպրոցը մի սերիալ էր, որ շատ սիրվեց և հետագայում լուսավոր ճանապարհ բացեց սերիալում խաղացող դերասանների համար։ Այսօր կխոսենք դերասաններից Լևոնի, իրական կյանքում Տիգրան Մակարյանի մասին։ Տիգրան այն դերասանն էր, ով շատ սիրվեց բոլորի կողմից, հատկապես երիտասարդ աղջիկների։ Տիգրանի կերտած այս մեծ դերին հաջորդեց նրա կրկին մեծ սեր վայելող դերը, որը կերտեց անավարտ թռիչք գեղարվեստական ֆիլմում։ Կարծես թե սա Տիգրանի վերջին դերն էր։ Պարզվում է, Տիգրանն այլևս որոշեց չզբաղվել դերասանական գործունեությամբ։ Նա իր հարցազրույցներում նշել էր, որ աշխատում է համակարգչային գրաֆիկայի ոլորտում։ Այս պահին չեմ կարող խոստանալ, որ ինչ-որ ժամանակ հետո կլինեմ էկրանին, փոխարենը զբաղված եմ իմ երկրորդ մասնագիտությամբ։ Արդեն 8 տարի աշխատում եմ համակարգչային գրաֆիկայի ոլորտում։ Թող չսպասեմ, որ ինձ էլի հեռուստասերիալում կտեսնեն, դա ինձ համար չէ։ Սերիալային ոլորտը համենայն դեպս Հայաստանում ինձ չի գոհացնում, նշել էր դերասանը հարցազրույցներից մեկում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։